Շատ լինում է, որ նաև մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները կամ մեզ հետ աֆիլացվող մարդիկ ինչ-որ անում են հայտարարություններ, եւ այդ հայտարարությունները այսպես դառնում են քննարկման եւ շարունակման առարկա, ասենք որ ես առիթ լինում է, ասենք, ասում եմ, իսկ ինչու, հարգելի գործընկերներ, դուք այդ հայտարարությունները տենց վրդովված իբր արդարության եւ անելիս չեք ասում, որ ձեր շրջապատի այսինչ մարդը վերջերս դատապարտվել է այսինչ հոդվածով, այն մյուսը նկատմամբ քրեական գործ է հարուցվել այսինչ հոդվածով եւ այլն եւ այդպես շարունակ։ Որովհետեւ հա լինում է, որ մարդկանց երբեմն թվում է, որ իրանք ՔՊԻ անդամ են, իրանք ինդուլգենցիա ունեն։ Ոչ։ 2018 թվականից սկսած արդարադատությունը նույն կերպ մի մաս է նա անդիմադիր է դարձել, տեսել եք։ Ասենք, հոդվածը չգիտեմ ինչ է, բայց բովանդակությունը կաշառք բանի, եթե չեմ սխալվում, ինչ որ ապրանք ներմուծել արտահանելու, բա ձեր երազած կառավարող ուժը էդ է, հա, որ ՔՊԻ-ից է, ուրեմն պետք է հիմա էլ բան, ամբիոններից դոշ են ծեծում։ Ինչ են դոշ ծեծում, որովհետև դատվում են։ Ոչ թե դատվում են, որովհետև ընդդիմադիր դարձան, այլ ընդդիմադիր դարձան, որովհետև դատվում են։ Երբ որ իրանք սկսեցին դատվել, այդ ժամանակ իրանք ընդդիմադիր չէին։ Իրանք երդվում էին որոշ անուններով, բայց հենց որ հույս ունենալով, որ այդ երդվելը իրանց ինդուլգենցիա, իրանք կարան կաշառք վերցնեն, իրանք կարան, չգիտեմ, ոչխարի արտահանում անեն, ներմուծեն կամ արտահանվեն, ներմուծեն, չգիտեմ։ Ոչ, այդպես չի։